Հունվարի 20-ին ժամը 9:52 րոպեին ահազանգ է ստացվել, որ հրդեհ է բռնկվել Գյումրու Արագած փողոցում գտնվող հագուստի վերանորոգման արեստանոցում։ Դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ, պարզվել է, որ Արագած փողոցի թիվ 3.2 հասցեի հագուստի վերանորոգման տաղավարում բռնկված հրդեհի հետևանքով այրվել են տաղավարի փայտյա կառուցատարերը մոտ 2 քառակուսի մետր, ջերմահարվել առաստաղը մոտ 7 քառակուսի մետր տարածքով։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 10:08-ին, մարվել 10:42-ին։ Հրդեհի բռնկման պատճառները պարզվում են։